Մի քանի հարց տամ փորձեմ սահմանափակվեմ։ Լավ, դուք նշեցիք, համատեցիք 91-ից 17 թվականը կառուցված դպրոցները եւ 17-ի 18-ից այս կողմ կառուցվող, հիմնանորոգվող եւ նորոգվող։ Ստա ոչ թե Ընձորը նարինջի հետ համեմատել, այլ բանանը Սմբուկի խավարի հետ։ Ամեն դեպքում օպտիմալացման շրջանակներում կարող եք նշել, քանի դպրոցը փակվել եւ դրանց աշխարհագրական բաշխում, օրինակ Երևանում եւ Շիրակի հյուսիսում։ Երկրորդը 300 ազատրամ աշխատավարձ, 50% կարծեմ ասացիք, ես այս ընթացքում կապվեցի տարբեր ուսուցիչների հետ, ծանոթ եւ այլն, իրենց դպրոցներում 50% համամասնությունը չի պահպանվում։ Երրորդը՝ գյուղ ինստիտուտը, քանի տարի է գյուղ ինստիտուտ ուսանող չի մտնում։ Հնայում գյուղատնտեսության մասնաբաժինը 18%-ից ընկել է 11-12%։ Անասնաբույժերի միջին տարիքը 65-ից մեծ։ Այն հատուկ են անասնաբույժերը, որոնք ավարտում են բուհը, Երևանում շուն ու կատու են բուժում։ Ինչ եք մտածում, օրինակ գյուղ ինստիտուտի գրավչությունը բարձրացնելու համար։ Հիմա դասագրքերի հետ կապված, որակի մասին եք խոսում շատ լավ, ուրեմն իմ տղաներից մեկը 7-րդ դասարանում է սովորում։ Ինֆորմատիկա առարկան 12 թվականի հրատարակությունը եւ հասկանում եք, չէ՞, 12 թվականի Word-ը, որը գրված է մտիր, սխմիր էս կոճակը եւ այլն, եւ 24 թվականի Word-ը, չգիտեմ, որևէ համակարգի չկա, որ այդ ծրագիրն է օգտագործում, թե չէ։ Եվ մի հատ ուրեմն մարգարիտ քիմիայի դասագրքից։ Դիմի տեղական ինքնակառավարման մարմինների համապատասխան բաժինների աշխատակիցներին, բնապահպանության մասին է խոսքը, համագործակցության խնդրանքով։ Իմ աշխատակիցների աջակցությամբ կազմակերպի իրազեկման աշխատանքներ տարածքի ազգաբնակչության եւ գործող ձեռնարկությունների պատասխանատու աշխատակիցների հետ։ Աշխատանքները գործնականում արդյունավետ կազմակերպու նպատակով սահմանիր հերթապահության ըստ տարածքի, նշելով պատասխանատու դպրոց եւ հերթապահության օրը։ Խնդրեմ նշեք, դուք որևէ մոնիտորինգ արել եք, քանի 7-րդ դասանի աշակերտ է հետևել քիմիայի դասագրքի այս հորդորին։ Շնորհակալություն։ Ուզում եմ հասկանալ ձեր հարցի մեջ թերահավատություն կա մեր 12 տարեկան երեխաների հանդեպ, նրանց թիմին հարցեր ձևակերպելու կարողության հանդեպ, թե այդ աշխատանքի կարևորության։ Իմ հարցի մեջ թերահավատություն կա այս դասագիրքը երաշխավորողի իրականությանը առնչվելու կարողության հետ։ Պարոն Խաչատրյան, սա շատ երկար խոսակցություն կարող է լինել, ես հիշում եմ, որ մենք ունենք ժամանակային սահմանափակում, դրա համար կարճ կարձագանք եմ ձեր հարցերին, որտեղ ձեր հարցերը կարող էին ունենալ երկար պատասխան կամ կարճ, ես կփորձեմ կարճ արձագանքել։ Ուրեմն, հանրակրթության պետական չափորոշչով կարևոր է, որ մենք մեր երեխաների փոխանցենք ոչ միայն գիտելիք, այլև արժեք, դիրքորոշում եւ կարողունակություն, որ իրենք այդ գիտելիքը կարողանան կիրառել, կարողանան նաեւ հասկանալ, թե որ պարագայում այդ գիտելիքը ինչպես է պետք կիրառել։ Եվ օրինակ, երբ որ խոսում ենք օթի աղտոտվածության մասին, կարևոր է, որ մեր երեխան ոչ միայն տեսական գիտելիք ստանա, թե ինչպես է եւ որ նյութերի արտանետման միջոցով է օթը աղտոտվում, այլ նաեւ կարողանա վերլուծել։ Իր շրջապատում օրինակ կան այնպիսի ձեռնարկություններ, որոնք աղտոտում են օթը, եւ իրեն դիտարկելով իբրև քաղաքացի, որը հանրային պատասխանատվություն ունի, թիմային աշխատանք տանի հանրային կառավարման որևէ մարմնի դիմելու հարցեր ձևակերպելու եւ տեղեկատվություն պահանջելու, ուսա քաղաքացի դաստիարակելու ու կրթելու ամենաուղիղ ճանապարհն է, որ մենք իրականացնում ենք նոր չափորոշչով, ու ցավում եմ, որ դա ձեր մոտ տարակուսանքի առաջացնում, իսկ ցուցանիշները վիճակագրության մենք ձեզ բնականաբար
Բնականաբար, եթե դուք օրինակ ներկա լինեիք մեր կրթական էքսպոներին, որոնք օգոստոսի վերջին միջև ուսումնական տարվա սկիզբը կազմակերպվել էին, յուրաքանչյուր մարզում կարող էիք այդ երեխաներին հանդիպել, որտեղ այդ երեխաները ներկայացնում էին իրենց նախագծերը, որով գնացել են այդպես տարբեր մարմինների մոտ, տարբեր հետազոտություններ են արել եւ դա էլ ներկայացնում են։ Այնպես որ հաջորդ անգամ ձեզ կհրավիրենք, կգաք այդ երեխաների հետ ինքներդ էլ կկարողանաք շփվել։ Ինչ վերաբերում է գյուղ ինստիտուտին, մենք գյուղ ինստիտուտ ուղղակի չունենք։ Մենք ունենք Հայաստանի ազգային ագրարային համալսարան եւ վստահ եմ, որ նաեւ վերաբերմունքը, որ մենք դրսեւորում ենք շարունակաբար տարիներ շարունակ մեր բուհերը կոչելով այլ անուններով, որևէ կերպ չի նպաստում այդ բուհերի հանդեպ հանրային ուշադրության, այդ կրթության գրավչության բարձրացմանը։ Սովորենք ինքներս մեզնից սկսել, եւ երբ որ խոսում ենք ագրարային ոլորտի կրթության մասին, գուցե հենց այդպես էլ առնվազն հարգանք ունենանք հաստատության անունը իմանալու եւ հաստատությունը իր անունով կոչելու համար։ Իսկ ինչ է անում պետությունը, կարծում եմ պետք է որ տեղեկացված լինեք, որ այս տարվանից ագրարային ոլորտում կրթության համար մենք առնվազն 70,000 դրամ կրթաթոշակ ենք սահմանել, խրախուսելու ուսանողների մուտքը հենց այս ոլորտի կրթական ծրագրեր։ Մենք նաև այս պահին բանակցում ենք ֆրանսիական հեղինակավոր բուհերի հետ, որպեսզի ագրարային ոլորտի կրթության վերակազմավորման, վերափոխման կոնկրետ առաջարկներ ունենանք եւ կարծում եմ, որ առաջիկայում այդ համագործակցության մասին ավելի պաշտոնապես կհայտարարենք, բայց սա մեր աշխատանքի առաջնահերթություններից է, կարող եք վստահ լինել։ Եվ այսօր էլ ագրարային համալսարանի շատ ուղղություններով ուսանողները արդեն երրորդ կուրսից սկսած գրեթե բոլորս աշխատում են իրենց ուրեմն մասնագիտական ոլորտի կազմակերպություններում, ինչպես օրինակ ուրեմն տարբեր ուրեմն ջերմոցներն են, տարբեր ինտենսիվ այգիներն են, եւ սա պարզ փաստ է, որ կարելի է ուղղակի յուրաքանչյուր ֆակուլտետի ուսանողների ցանկը վերցնել եւ տեսնել, որտեղ են նրանք զբաղված եւ ինչով են զբաղված։ Ինչ վերաբերում է ուսուցիչների աշխատավարձին, ամենայն հարգանքով, երբ որ մենք խոսում ենք համակարգի ընդհանուր թվերի մասին եւ դուք վկայաբերում եք ձեր մի քանի ուսուցչի զանգը, վարվում եք նույն կերպ, ինչով որ ինձ էիք հենց ձեր խոսքի սկզբում, այսպես ասեմ, հղում, որ անձը խնձորի հետ եք համեմատում։ Հարգելի պարոն Խաչատրյան, եթե վիճակագրական ցուցանիշներ ենք ուզում համադրել, ես կարծում եմ առնվազն պետք է համարժեք մեթոդաբանությամբ ինձ ուրիշ ցուցանիշներ բերեիք, որովհետև մենք ունենք համակարգում ավելի քան 30,000 ուսուցիչներ, կախված նրանից, որ մեկս որ ուսուցչին կզանգի, կհայտնվենք այն փղի հայտնի պատմվածքում հին հնդկական, որ ամեն մեկը փղի մարմնի մի հատվածներ շոշափել եւ դրանից ելնելով էլ ամենատարբեր տպավորությունները ստացել, թե կենթանին ինչ պատկեր ունի։ Ես կարծում եմ, բոլորս բավարար հասունություն ունենք այդ վիճակում մեզ չդնելու համար։ Ինչ վերաբերում է դպրոցների օպտիմալացմանը, մենք դպրոցների օպտիմալացման մասին չենք խոսում։ Մեր քաղաքականությունը ուղղված է որակյալ կրթության հասանելիության ապահովմանը, ու մենք հենց այսօր այդ խնդրի լուծման համար կառուցում ենք ավելի քան 223 նոր դպրոցներ կամ վերափոխում ենք ամբողջությամբ դպրոցական շենքերը, ու ես իմ խոսքում նշեցի, որ 223-ից 183-ը նոր դպրոցական շենքեր են, մյուսները վերակառուցումներ են, ու եթե որևէ դպրոցի վերակառուցում տեսել եք, այդտեղից մնում են հիմնասյուները, մնացածը ամբողջությամբ նոր կառուցվում է, եւ հետեւաբար այս դպրոցները նույնպես ամբողջությամբ համապատասխանում են այն չափանիշներին, ինչ որ նոր կառուցված դպրոցական շենքերը, եւ այս տեսանկյունից այդ շենքերը նաեւ հասանելի են դառնում հնարավորինս մեծ թվով սովորողների։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեսյան։ Ես ձեզ անկեղծ խորհուրդ եի տալիս հաջորդ տարի հարց տալ։ Ուզեցիք պարոն Խաչատրյան, համեցեք պարոն Հակոբյան։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան զեկույցի համար, այն աշխատանքները, որը որ կատարվում է նախարարության կողմից, կարծում եմ տեսանելի է, բոլորս ենք տեսնում։ Մի հարց ունեմ Տիկին Անդրեասյան, բազմաթիվ դիմումներ են լինում սպորտի տարբեր ճյուղեր ներկայացնող մարզիչների կողմից, նրանք դիմում են դպրոցներ ֆիզկուլտուրայի դահլիճներում ժամեր վերցնելու, սպորտային տարբեր խմբակներ բացելու
հետ կապված տնօրեններին, տնօրենները մերժում են շատ հաճախ ասելով քաղաքապետարանի սպորտի բաժնից կամ նախարարությունից թույլ տվություն բերեք, որ կարողանանք տալ։ Խնդրեի հետևյալի հետ կապված, ասեք, ինչ է անհրաժեշտ, որ անեն դպրոցի տնօրենները կամ խմբակներ, ովքեր որ ուզում են բացեն, որ ունենան այդ թույլ տվությունը։ Կոնկրետ տվյալ պարագայում մեր Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում ինձ դիմել են դպրոցի տնօրեններից դիմել են եւ խնդիր ունեն տվյալ հարցի հետ կապված, բազմաթիվ անգամ դիմել են նախարարություն, թաղապետարան, տարբեր տեղեր, ուզեի ասեք, որ օղակն է, հա, պատասխանատու հետեւյալի համար, որ իմանան նրանք եւ իմանան որտեղ են դիմելու, որպեսզի կարողանան ժամեր ստանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պան Հակոբյան, իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, որին մենք էլ ենք տարբեր ժամանակներում բախվել, եւ խոսքը վերաբերում է մասնապես պետական գույքի վարչակալության կարգի ընթացակարգերին, որոնք այս պահին հնարավոր չեն դարձնում նման համագործակցությունը, եւ ես գիտեմ, որ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության գործընկերները շրջանառում են արդեն իսկ այդ վարչակալության կարգի փոփոխության նախագիծը, որը էապես հեշտացնելու է ընթացակարգը եւ հնարավորություն է տալու, որ մեր հանրակրթական դպրոցները համագործակցեն մարզադպրոցների հետ, նրանց տրամադրելով դահլիճները պարապմունքների համար։ Այս պահին մենք փորձում ենք այդ հարցերը կարգավորել ավելի ուրեմն ըստ դեպքի կամ իրավիճակի, հաշվի առնելով դպրոցում դասերի սկիզբն ու ավարտը եւ այնուհետեւ մարզական պարապմունքները։ Պիտի խնդրեմ ձեր նշած կոնկրետ դեպքով մեզ գրությամբ դիմել, մենք փորձենք աջակցել, որպեսզի միջև վարչակալության կարգի փոփոխությունը կարողանանք